Սիրելի իմ ժողովուրդ, խոսել ենք Ունաբիհի մասին, բայց բազմաթիվ հարցեր են եղել, որ որոշ մարդիկ ասում են, մենք չգիտենք Ունաբին որն է, խնդրում ենք, անպայման մոտիկից ցույց տվեք, անպայման կերեք, որովհետև որոշ մարդիկ չեն կարողանում իմանալ։ Տեսեք, ինչպիսի տեսք ունի և ինչպես է նրա պտղամիսը։ Այն շատ չի։ Իհարկե, քիչ կա մեզ մոտ ծառեր, այդքան համատարած չեն աճեցնում, բայց ես ձեզ խնդրում եմ, յուրաքանչյուրդ, ով որ լսում է այս նյութը իմ, անպայման տարածեք, որովհետև աշուն է, արդեն ժամանակն է ծառը տնկելու, ծառատունկը շուտով սկսվում է, տերևաթափը սկսելուց հետո ծառերը սկսում ենք հնել և այն ժամանակ կարելի է արդեն ծառերը տնկել։ Խնդրում եմ, իմ շատ սիրելի ժողովուրդ, հրաշք միրգ, որը և շաքարային դիաբետիկներին, և ամբողջ օրգան համակարգերին, և սիրտ-անոթային համակարգի համար ինչքան ընտիր է։ Շուկաներում շատ կա, եթե ասեմ շատ-շատ կա, ոչ, բայց կա, կարող եք գտնել, բավականին իհարկե այն թանկ արժի, 700-ից 1000 դրամ, բայց իհարկե դուք կարող եք ընդամենը վերցնել 1 կիլոգրամ և ձեր ընտանիքի անդամների համար մի քանի օր օգտագործել, որովհետև և սիրտ-անոթային համակարգի համար, և շաքարի, և ներվային համակարգի, և սերոտոնինի, և միկրոէլեմենտների հզոր քանակություն, և դիմադրողականությունը բարձրացնող, մանավանդ որ շուտով, ասում են, սպասում են կորոնավիրուսի, իհարկե, մեծ տեմպի, որ պետք է ավելի շատանա, որպեսզի կորոնավիրուսը գա և մեր կողքից անցնի առանց մեզ վնաս պատճառելու, որովհետև հիվանդանալով, եթե ձեր դիմադրողականությունը բարձր է, ապա չի կարող կորոնավիրուսը ձեզ վնասի։ Իհարկե, եթե ունեք սիրտ-անոթային համակարգի խնդիր, անպայման պետք է դիմել բժշկի։ Ակցիա է հիմա մեզ մոտ 5000 դրամ, և դուք կարող եք հանգիստ հետազոտվել, որովհետև աշուն և գարուն ժամանակաշրջանը դա այն ժամանակն է, որ սրանում է սիրտ-անոթային հիվանդությունների թիվը, մանավանդ որ դեպի ձմեռ են գնում, ճնշումը կարող է բարձրանալ, իսկ ճնշում ունենալը դա շատ վատ է սրտի աշխատանքի համար։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, տարածում ենք այս։